Ըստ վիճակագրության այսօր մեր երկրում շուրջ 60.000 վարորդ մատուցում է տաքսի ծառայություն։ Ոլորտի վերահսկողությունն ու տաքսի վարողների շահերի պաշտպանությունը օրենսդրական մակարդակում պարբերաբար քննարկվում են աշխատանքային հանդիպումներում։ Հերթական նախաձեռնությունը Արմեն Խաչատրյանինն է, ինչպես փաստում է պատգամավորը, հանդիպման անհրաժեշտությունը պայմանավորված է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում և կից մի շարք օրենքներում տեղ գտած փոփոխություններով։ Կանգառկայանման թույլատրելի ժամանակահատվածը խախտելու դեպքում նախատեսվում է սահման ստուգանային միավորը կեսից դարձնել 1 բալ։ Այստեղ Արմեն Խաչատրյանի դիտարկմամբ կարիք կա որոշակի վերապահումների։ Մտահոգություն կա, որ սրանով մենք տաքսի վարորդների վիճակը ավելի կբարձրացնենք եւ հնարավոր է, որ սա տանի կասեցման վարորդական իրավունքների, իսկ ինչպես գիտենք, նրանց վարորդական իրավունքը կասեցնելը դա նշանակում է իրենց զրկել հանապազորի հարցից, ինստիտուցիոնալ կազմակերպություն չկա, որը որ զբաղվի այդ հարցերով եւ պետական մարմիններին ներկայացնի խնդիրները, բայց մենք լինելով ազգային ժողովի պատգամավորներ պարտավոր ենք ասել։ Հանդիպմանը ներկա տաքսի ծառայություն իրականացնողները կարճ կանգառ կայանումների մասով մատնանշում են համապատասխան գծանշումների անհրաժեշտությունը, ինչպես օրինակ հանրային տրանսպորտի պարագայում է արված, կարևորվում է առանձնացված գոտիների առկայությունը։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը խոսեց օրինակներով ու ներկայացրեց կանգառ կայանման հարկադրված խախտումները։ Դպրոց դեմը արգելված է ավտոմեքենան կանգառը 1, 2, 3 եւ ստացվում է, որ ստերիշան ընդհանրապես բարեխի չվարկագից դրսևորած անձը զրկում է վարելու իրավունքից։ Կեսից 1 միավոր դարձնելը արգելված ինձ համար եւ ենթադրում են հանձնաժողովի անդամների մեծ մասի համար ընդունելի չէ։ Այն, որ իրավախախտները պետք է պատասխանատվություն կրեն, դա միանշանակ է, սակայն կան դեպքեր, որոնք պահանջում են առանձնակի մոտեցումներ։ Մենք ոչ մի դեպք չաճենք, ուղղակի հնարավորությունները պետք է նախատեսենք, ամեն փոքր ամեն խաչմերուկում արդյունավետ ընդունելի կայանատերի կարճաժամկետ կայանատերի հնարավորություն։ Սա զուգահեռ գուցե մենք քննարկենք 0-25 միավոր։ Քննարկմանը ներկա տաքսու վարորդների եւ խորհրդարանականների միջև առաջարկված 0.25 միավորի մասով կա կոնսենսուս։ Խորհրդարանականները լիահույս են, որ պետությունը կգնա մեղմացումների ճանապարով։